տաղավարում ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Մոդուս Վիվենդի կենտրոնի տնօրեն պարոն Արա Պապյանն է, քիչ անց մեզ կմիանա ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ երաժիշտ երգահան Եղիշե Պետրոսյանը։ Այժմ մենք մի փոքր կզրուցենք, ինչ մեզ կմիանա պարոն Պետրոսյանը, պարոն Պապյան, ողջույն։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ հյուրընկալել այսօր այս տեղավարում։ Մինչ այս մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանում ներքաղաքական մի տեսակ ավելի հանդարտ, ավելի ոչ այնպես ցցուն զարգացումներով շաբաթեր ընթանում եւ ամենաքնարկված թեման, կարելի ասել, հատկապես այս վերջին օրերին թիմ ընտրություններն էին հանդիսանում, թե կոպիտ ասած ԿԳԲ-ի որ մի թևը, որ շրջանում, որ գյուղում ավելի շատ ձայն հավաքեց եւ այսպես նաեւ մեծ լայն բանը լուսաբանում ստացավ նաև այդ երկու գյուղերի բնակչությունը, որ բոյկոտեցին ծովագյուղը եւ Սիմեոնովկան եւ չմասնակցեցին թիմ ընտրություններին, բայց նշենք, որ աշխարհում ընդհակառակը այս վերջին շաբաթները, հատկապես այս վերջին շաբաթը շատ հագեցած, շատ կարևոր հանդիպումներ էին տեղի ունենում, ես կասեի դարակազմիկ ինչ-որ փոփոխություններ են տեղի ունենում, եւ բառացիորեն ժամեր անց տեղի է ունենալու շատ քննարկված եւ շատ սպասված Բայդեն-Պուտին հերավար հանդիպումը, ինչի մասին օրեր առաջ արդեն հաստատվեց, որ տեղի ունենալու ամսի 7-ին այդ հանդիպումը, եւ երեկ էլ արդեն Ամերիկայի կողմից էլ հաստատվեց օրակարգը հիմնական թեմաները քննարկման, ու կարևորագույններից մեկը դա Ուկրաինայի խնդիրն է լինելու, Ռուսաստանին ավելի կառուցողական հունի վրա բերելու խնդիրը, ռուս-ամերիկյան հարաբերությունները եւ տարածաշրջանային այլ հարցեր, կիբերանվտանգություն եւ այլն եւ այլն։ Մենք դեռ Ժնևի հանդիպումից հետո ազգային ժողովրդական բևեռը լայնորեն այդ մասին խոսում էր, ասում էր, որ Պուտինին տրված է կես տարի ժամանակ, որպեսզի նա գա ավելի նորմալ կառուցողական հունի մեջ։ Հիմա լրանում է այդ ժամկետը։ Ձեր սպասումները խնդրում եմ այս հանդիպումից։ Իսկապես այսօր եւ առաջիկա օրերը խիստ կարեւոր են լինելու, որովհետեւ այսօր տեղի կունենա Բայդենի եւ Պուտինի հերավար զրույցը, եւ դրանից առաջ Սպիտակ տունը ՍՆՆ-ի միջոցով արտահոսք է կազմակերպել, կարծեք թե զգուշացում, թե ինչպիսի խնդիրներ կամ ինչպիսի պատժամիջոցներ պիտի դրվեն Ռուսաստան եւ Պուտինի առջև։ Միանշանակ գնահատվում է, որ խիստ են լինելու այդ պատժամիջոցները, դրանք լինելու են ներկայումս Իրանի եւ Հյուսիսային Կորեայի դեմ դրված պատժամիջոցների որակի, որ նշանակում է արդեն ընկալումը Ռուսաստանի միացյալ նահանգների կողմից, գոնե այդպիսին է, այսինքն ամբողջովին տոտալիտար հասարակարգ, որին պետք է պարտադրել որոշակի բաներ։ Բացի այդ, հստակ խոսվում է, որ Swift-ը, այսինքն միջբանկային փոխանցումների այդ կոդը կարող է ոչ միայն սահմանափակվել, ինչը արդեն կա, նաև արգելվել կամ մեծ մասամբ արգելվել, ինչպես նաև տարբեր վճարման այլ համակարգներ, միջազգային, ասենք Visa card, Mastercard, American Express, սրանք կարևոր հանգամանքներ են, թե մեր ժողովուրդը մեծ մասամբ ընկալում է պատժամիջոցը միայն զորքի եւ զենքի ձևով, որ այ ինչու զորք չի իջեցնում, բայց պիտի ասեմ, որ սրանք կարող են ոչ պակաս ազդեցիկ լինեն, հատկապես որ CNN-ի նույն արտահոսքի մեջ խոսվում է այն մասին, որ պատժամիջոցները լինելու են արդեն անձնավորված, այսինքն անձամբ Պուտինի նեղ շրջապատի, այսինքն այդ մեծահարուստների, օլիգարխների դեմ։ Իսկ ցավոտ է լինելու իրենց համար, եթե իրեն կարող են առամարել օրինակ պետության վնասը, բայց եթե որ արդեն իրենց գրպանին հասցվի այս վնասը, դա կարող է իրենց համար նկատելի լինել։ Խոսվում է նաև, որ պատժամիջոցները կիրառվելու են հիմնականում երկու ոլորտի ուղղությամբ, մեկը բանկային համակարգ, մյուսը էներգետիկ։ Եվ եթե մինչև հիմա այդ պատժամիջոցները կիրառվում էին պետական կամ մեծ մասամբ պետական սեփականություն հանդիսացող ձեռնարկությունների նկատմամբ, հիմա հստակ կա
գոնե արտահոսք, որ լինելու են նաև մասնավոր բանկերը, մասնավոր ընկերություններ, տեսեք, նախկինում Գազպրոմի դեմ անգամ այդ պատժամիջոցները չեն կիրառում, ուղի Գազպրոմի դեմ, ասենք հյուսիսային հոսքի դեմ կար, բայց Գազպրոմի դեմ ոչ, ինչու, որովհետև կար զգուշավորություն, որ սա կարող է հակադարձ էֆեկտ բերել, այսինքն ձմեռվա շեմին, գազի մատակարարումների կրճատում եւ այլն խնդիրներ, որ կառաջանա, հիմա անգամ դա են ուզում շրջանցեն, այստեղ մի փոքր վերադառնանք մեր տարածաշրջան, հիշենք, որ մենք բազմիցս խոսել ենք այն մասին, որ այս պայմանական ասած հնդ-եվրոպական միջանցքը, որը հույս ունենք, որ կանցնի Հայաստանի վրայով, այսինքն Իրան, Հայաստան, Վրաստան, ոչ միայն պարզապես ապրանքային փոխադրումների համար պիտի լինի, այլ նաև գազի եւ նավթի, հատկապես գազի։ Եվ պատկերացրեք, եթե Միացյալ Նահանգներին եւ Եվրոպային հաջողվի, ասենք իրանական գազը հասնել եվրոպական շուկա, նշանակում է Ռուսաստանի միակ զենքը, միակ գործիքը, այո, լծակը, որը կար, դա իջիկ կդառնա։ Այս է պատճառը, որ այսօր Ռուսաստանը ամեն գնով փորձում է խոչընդոտել Հայաստանով անցնող այդ գազամուղը կամ ընդհանրապես այդ հնարավոր անցուղին տարբեր-տարբեր, ասենք, տեսակի ծառայությունների եւ ապրանքների փոխադրմամբ։ Նաև շատ կարևոր հանգամանք է, որ այս ամբողջը կապվում է Ուկրաինայի հետ, ըստ ամերիկյան հետախուզության տվյալների, Ռուսաստանը կենտրոնացրել է 170 հազարանոց բանակ զինված ուժեր Ուկրաինայի սահմանին, արդեն դաշտային հոսպիտալները տեղակայված են, կա կուտակում վառելիքի, որ նշանակում է Ռուսաստանը պատրաստ է պատերազմի։ Նման կանխատեսումներ շատ կան, անձամբ ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կգնա լայնամասշտաբ պատերազմի, որտեղ սա Ռուսաստանի համար խիստ ծանր հետևանքներ կունենա, արդեն ինքը Սուիֆտով չի սահմանափակվի, այդ պատժամիջոցներով չի սահմանափակվի, որտեղ կարող է Ուկրաինան դառնա հերթական Աղվանստան կամ Վիետնամ, ինչպես Միացյալ Նահանգների համար էր։ Ի վերջո ուկրաինական բանակը ներկայումս այն չէ, ինչ որ էր։ Մեզ համար բնավ իհարկե ցանկալի չէ նման պատերազմական գործողություններ, որովհետև մեծ աղմուկի ժամանակ գուցե հարավային Կովկասը ավելի անտեսվի եւ այստեղ տեղ ունենան մեզ համար ոչ ցանկալի գործողություններ, մեզ պետքա ինչ որ ժամանակահատված։ Կարճ ասած, այսօրվա խոսակցությունը մենք օրվա վերջին թերևս կիմանանք որոշ բաներ, իսկ ավելի մանրամասն երևի ամերիկյան աղբյուրները ավելի ուշ կփոխանցեն, իսկ առաջիկա ամսի 9-ին եւ 10-ին կլինի այդ ժողովարությունների գագաթաժողովը եւս առցանց, որը կարծեք թե կամփոփի այսօրվա խոսակցությունների որոշակի արդյունքները։ Մինչ անցնենք ագատնաժողովին, մի ուրիշ բան էլ էի ուզում քննարկենք, որովհետև կան լուրեր, որ Պուտին Բայդեն այդ հերակապից հետո նույն ձևով կապ է հաստատվելու Զելենսկու հետ, արդյոք Բայդենը ցանկանում է սրանով հավասարության նշան դնել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ, տեսեք, մինչ այժմ Ռուսաստանը միշտ փորձում է ցույց տալ, թե աշխարհը դեռ այն երկբևեռ աշխարհն է, որտեղ ԽՍՀՄ եւ արև մուտքը իդեմս նաև ԱՄՆ-ի իրար հակամարտության մեջ էին իրար հետ եւ կարծես մրցակցության մեջ էին, բայց իհարկե այդ մրցակցությունը վաղուց ավարտվել է ԽՍՀՄ-ի պարտությամբ եւ քայքայման, բայց դե ֆակտո դե յուրե քայքայվել էր, բայց դե ֆակտո կարծես այդ ուրվականը դեռ ԽՍՀՄ-ի Ռուսաստանը իր իմպերիալիստական այդ մղումներով, ձգտումներով ցանկանում էր պահպանել։ Հիմա երբ որ Բայդենը խոսում է Պուտինի հետ եւ ցույց է տալիս, որ նույն կերպ հավասար կերպով էլ նա պետք է խոսա Զելենսկու հետ, արդյոք նա չի ջարդում այդ միֆը Ռուսաստանի շուրջ ստեղծված։ Իհարկե Ռուսաստանը միշտ զգտում է ցույց տալ, որ այս աշխարհում երկբևեռ գոյություն կա եւ ինքը հանդիսանում է երկրորդ բևեռը, որը իհարկե լուրջ չէ։ ՍՍՄ տարիներին Միացյալ Նահանգները մոտ 25% համաշխարային համակարգն արտադրանքի արտադրողն էին, ՍՍՄ-ը 16%։ Հիմա Միացյալ Նահանգները մնացել են գրեթե նույն նիշի վրա, այսինքն իրենց արտադրության հզորությունը ցավալը մեծացել է, բայց քանի որ աշխարհն էլ է զարգանում, իրենց բաժինը չի մեծացել, բայց 1/4 այնուհանդերձ իրենք են տալիս,
Այդքան էլ տալիս է Եվրոմիություն, այսինքն աշխարհի կեսը, այսպես ասած արևմտյան աշխարհն է տալիս։ Ռուսաստանը, այդ ասեմ 16-ի փոխարեն այսօր ունի 1.3% ընդամենը, այսինքն 12-13 անգամ համախառն արտադրանք ընկել։ Իսկ եթե սանից մենք անում ենք նավթի և գազի գործոնը, այսինքն հումքի վաճառքը, թողում ենք ապրանք ընդհանրապես Ռուսաստանի տնտեսությունը իր ծավալով միջին եվրոպական պետության ծավալի չափ է դառնում։ Անգամ հիմա իր արտադրությամբ Ռուսաստանը զիջում է այնպիսի երկրների, որ այսինքն կամ գրեթե հավասարնակ Հարավային Կորեան և Ռուսաստանը նույնպիսի հնա ունեն, իսկ Հարավային Կորեան մենք տեսել ենք իր չափերով, և սա ապացույցն է նրան, և խոսում է հոգուտ ազգային ժողովրդավարական բևեռի այն տեսակետի, որ եթե դու Միացյալ Նահանգների դաշնակիցն ես, դու կարող ես զարգանալ։ Հարավային Կորեան հետամնաց երկիր էր, ավիրված երկիր էր երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, և 50-ականներին էլ գիտենք ներքաշված քաղաքացիական պատերազմի մեջ, և երկիրը կիսվեց, հյուսիսային մասը մնաց ՍՀՄ հիմա Ռուսաստանի ազդեցության ոլորտում, կամ այսօր Չինաստանը ավելի շատ, գոնե կոմունիստական ազդեցությունը, Հարավայինը Միացյալ Նահանգների։ Դե եկեք համեմատենք հիմա այս երկու երկրները, այսինքն արևմտյան կողմնորոշում ունեցող և արևելյան կողմնորոշում պայմանական ասած, ով ինչպես է ապրում և ով ինչպիսի տնտեսություն ունի։ Հետևաբար այդ ապացույցներից մեկը սա է, այնպես որ մենք կարծում ենք, որ մեր ընտրած ուղին ճիշտ է, ելնելով նաև այն հանգամանքից, որ Ռուսաստանը Սովետական Միություն չէ և նաև նման աշխարհակաղակական դերակատարություն չի կարող ունենալ։ Այո, Պուտինը փորձում է, հիմնական զենքը, բարիզ բուն իմաստով զենքն է մնացել, այսինքն աշխարհին ատոմային միջուկային զենքով կամ պատերազմներով սարսափեցնել, այսօր հենց նույն ձեր նշած Ուկրաինայի պարագային, այո, Զելենսկու հետ էլ պիտի խոսա, կարծեմ առասկզբից Զելենսկու հետ պիտի խոսա, հետո Պուտինի հետ պիտի խոսա, այնուհանդերձ խոսալով այս երկուսի հետ, Բայդենը ցույց է տալիս, որ իրավահավասար երկրներ են իր համար։ Այն ինչ որ Պուտինը մշտապես փորձում է ժխտել, ինքը ուզում է այս նախկին գոնե ՍՀՄ երկրների վրա, այն ասում են հավասարների մեջ առաջինը Երևան, և շատ ընդգծված առաջին աշխարհը չի ուզում, և Ուկրաինան արդեն այլ ճանապարհ է ընտրել, և դա Ռուսաստանի հարկադրանքի հետևանքով։ Այս պատերազմը Ուկրաինայում շատ մարդկանց, ովքեր շատ բարեկամանաբար էին տրամադրված Ռուսաստանի հանդեպ, փոխեցին իրենց տեսակետն ու կարծիքը։ Ես կարծում եմ, որ այլևս Ռուսաստանը չի կարող Ուկրաինային դարձնել իրեն ենթակա երկիր, անգամ չի կարող բարեկամ երկիր դարձնել, քանի դեռ ինքը չի փոխվի։ Իսկ մենք բազմիցս նշել ենք, մի անգամ ևս կրկնենք, որ մեր խնդիրը Ռուսաստանի հետ չէ, մեր խնդիրը ռուսական քաղաքականության հետ է, այո, 19-րդ դարի իմպերիալիստական ուժային կոշտ մեթոդներով իրականացնող քաղաքականության, որը զոհաբերում է մեր շահերը։ Այն պահին, երբ որ Ռուսաստանը կդառնա ժողովրդավար երկիր և կսկսի հարգել իր իստանձնած պարտավորությունները և կհարգի իր դաշնակիցներին, բնականաբար մենք պատրաստ ենք իրավահավասար արժանապատիվ հարաբերություններ ունենալ, և այս վիճակի պատասխանատուն կարծում եմ Պուտինն է առաջին հերթին և իր շրջապատը։ Դրա համար ամսի 9-ին և 10-ին տեղի ունեցող այդ քննարկումները դա ևս ցույց կտան, որ մենք գոնե այսօր դիտարկվում ենք որպես արևմտյան երկրների, ասես ասած, խմբի անդամ։ Հիշում ենք, որ օրեր առաջ Ստոլտենբերգը, ՆԱՏՕ-ի քարտուղարը, նշեց, որ անցել էր այն ժամանակը, որ Ռուսաստանը ուներ ազդեցության գոտիներ, և Ուկրաինայի այդ ՆԱՏՕ-ի անդամակցության հետ կապված էլ Ջեյմս Սակին մի արտահայտություն արեց, որ միայն ՆԱՏՕ երկրներն են որոշում, թե ով կանդամակցի ՆԱՏՕ-ին, և Ռուսաստանը ընդհանրապես ոչ մի կապ չունի դրա հետ։
հետ եւ նա չէ որոշողը ակամայից հիշում ենք այն կարքին հաղորդման մի դրվակը որ ասում էր քեզ չաղով ոչ ոք չհարցրեց մի տեսակ գալով ավելի լուրջ բանի մենք տեսնում ենք որ մի կողմից այսպիսի քաղաքականություն է վարվում արևմուտքի կողմից ցույց տալու համար ռուսական իրական դերն ու նշանակությունը աշխարհում այն է լինել կառուցողական իհարկե աշխարհին պետք է ինչ որ չափով նորմալ ռուսաստան նաև չինաստանի հետ իմակայության մեջ եւ այլն բայց արդյոք ռուսաստանը հասկանում է ուր է տանում իրեն այս ճանապարհը եւ ինչու հայկական ներքաղաքական միտքը չի հասկանում որ աշխարհի համար վաղուց Ռուսաստանը ոչ մի տեղ այլևս հարց լուծող չէ եւ ինչու հայերը երբ անգամ ենք խոսում ենք բացատրում ենք որ Ռուսաստանը գնում է Ռուսաստանը հարց լուծող չէ եւ այլն անգամ այն մարդիկ ովքեր ցանկանում են այդ փոփոխությունները ցանկանում են արևմուտքի գալը նաեւ Հայաստան մեր ապահովության համար զարգացման տնտեսության եւ այլն բայց կարծես չեն կարողանում դրան հավատալ եւ ասում են Ռուսաստանը թույլ չի տա որովհետև իրենք ռուսական հզորությունը համատում են Հայաստանի հզորության հետ եւ Հայաստանը դիտարկում են մեկուսացված ոնց ասած Ռուսաստանի դեմն ընկած այդ վիճակով այո Ռուսաստանը կարող է թույլ տալ բայց թույլ չտալ բայց աշխարհը միայն Ռուսաստանով ու Հայաստանով չի սահմանափակվում եւ ես կարծում եմ որ այդ հայտարարությունը ՆԱՏՕ-ի կողմից եւ Միացյալ Նահանգների կողմից որ Ռուսաստանը չպետք է որոշի թե որ երկիր ինչպես պիտի վարվի ճիշտ է Գիտեք, մենք սուվերենիտետ բառը թարգմանում ենք ինքնիշխանություն, այսինքն դու ինքդ քո իշխանությունն ունես, դու պիտի որոշես ինչ անել։ Ռուսաստանը կարծում եմ մնացել է հետ պատերազմյան, երկրորդ համաշխարհային պատերազմյան այդ մտածողության մեջ, որտեղ, ասենք, Պոտսդամի այդ վեհաժողովի արդյունքում աշխարհը բաժանվեց ազդեցության գոտիների սովետական միությանը տրվեց արևելյան եվրոպան, որտեղ արդեն պարտադրանքով սովետական միությունը հաստատեց կոմունիստական կարգեր եւ գիտենք մնացած շարունակությունը։ Հիմա այդպես չէ, որովհետեւ ընդհանրապես պատերազմները եւ պարտությունները փոխում են իրավիճակը։ Հիմա Ռուսաստան ինչ էլ ուզում ասի, Ռուսաստանը երրորդ համաշխարհային պատերազմը որը կրակոցներով պատերազմ չէր, այլ սառը պատերազմ էր, պարտվել է։ Եվ Ռուսաստանը կորցրել է իր ազդեցությունը եւ շարունակում է կորցնել։ Սա է շատ կարեւոր հանգամանք։ Եվ արևմուտքը տարբեր լծակներ է սկսում օգտագործել, գնալով ավելի շատ, որտեւ ես առիթ ունեցել եմ ասել, որ ես այս տարի Գարնանը, երբ որ Վաշինգտոնում որոշ հանդիպումներ ունեցա, դեռևս այնտեղ միանշանակ չկար դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ, այսինքն արժի արդյոք գնալ ճնշումների Ռուսաստանի վրա, թե թողել, որ Ռուսաստանը իր շնչով շարունակի եւ շնչահեղձ լինի եւ պատմականորեն դաթարի կայսրություն լինելուց։ Ակնհայտ է, որ հիմա ավելի շատ առաջի տեսակետն է հաղթել, այսինքն որ Ռուսաստանի դեմ պետք է գործողություններ իրականացնել, եւ ես կուզեմ ցույց տալ այս փաստաթուղթը տպագրած, սա բառացիորեն օրերս է լույս տեսել Սպիտակ տան պաշտոնական հրատարակության կողմից United States Strategy on Countering Corruption կոռուպցիայի դեմ պայքարի Միացյալ Նահանգների ստրատեգիան ռազմավարությունը 38 էջանոց շատ մանրակրկիտ փաստաթուղթ է, դեռևս առիթ չեմ ունեցել ավելի մանրամասն նայել, բայց մի քանի սկզբունքային կետերի վրա կուզեմ ուշադրություն դարձնենք, որոնք ուղղակիորեն առնչվում են Հայաստանի հետ։ Առաջին եւ ամենակարևորն այն է, որ Միացյալ Նահանգները ամրագրում են, որ կոռուպցիան, ես ա չեմ թարգմանում կաշառակերպություն, բառովհետև կոռուպցիան շատ ավելի լայն հասկացություն է, այդ կաշառք տալ եւ ստանալը միայն ոնց ասած կոռուպցիայի մի մասն է ինքը։ Այո, այդ ազդեցություններ կան։ Այո, կոռուպցիան, այսինքն երբ որ օրինակ դուք ու եղբորը տալիս ես պետական պատվեր ասֆալտ անելու, դա էլ կոռուպցիա է, որովհետև փող պոկելու է ծևնա, կամ քո աղջկան վերցնում են միտեղ աշխատանքի եւ ընդունված աշխատավարձից 10 անգամ բարձր աշխատավարձ են տալիս, դա էլ կոռուպցիա է, բոլորը հասկանում են, որ դրանք չարդարացված վճարումներ են։ Հիմա այստեղ հենց կարևորն այն է, որ ամրագրվել է եւ ոչ այս էլ որոշ օրենսդրական փոփոխություններ կատարվեց Միացյալ Նահանգներում, որ կոռուպցիան ազգային անվտանգության հարց է։ Այսինքն
նույնպես ինչ-որ ինչ, չգիտեմ, զինված հարցակումը, նույնպես ինչ-որ ինչ, այսինքն այդ հարցակումները, արցանց հարցակումները եւ այլն, որովհետեւ վերջին տարիներին պարզ դարձավ, որ կոռուպցիայի միջոցով Ռուսաստանին եւ ոչ միայն Ռուսաստանին, որտեղ այստեղ միայն երկը Ռուսաստանի մասին չի խոսքը, այսինքն կոռումպացված երկրներին հաջողվում է կոռումպացնել նաեւ արևմտյան աշխարհը տարբեր պատգամավորների կաշառել, տարբեր ընտրախախտումների մասնակցել եւ այլն։ Այսինքն սա դրված է արդեն այլ գետնի վրա, այլ մակարդակի, այլ վերաբերմունք։ Մեզ համար իհարկե սա շատ կարևոր է, որովհետեւ բացի Ռուսաստանից նաև այդ կոռուպցիան շատ օգտագործվում է Արևմուտքում Ադրբեջանի կողմից։ Բազմաթիվ սկանդալների ենք մենք հանդիպել վերջին տարիներին, տարբեր եվրոպական խորհրդարանների, ազգային եւ ասենք համաեվրոպական խորհրդարան պատգամավորների կաշառակերություն, ինչեւ այդ խավիարակեր բառնա ստեղծվել եւ այլն։ Միացյալ Նահանգներն ավելի քիչ, որտեղ Միացյալ Նահանգները մի փոքր էլ ավելի կանոնակարգված է լոբիստական աշխատանքի ձևով, բայց էլի այդ կոռուպցիան եղել է։ Այսինքն պայքարը կոռուպցիայի դեմ ի նպաստ է Հայաստանի շահերի, դա շատ կարևոր է։ Հիշենք, որ Բայդենը անգամ նշեց Ժնևյան հանդիպմանը, որ Ռուսաստանին հենց այդ ճանապարհներով հաջողվել էր անգամ ազդեցություն ունենալ իրենց նախագահական ընտրությունների արդյունքների վրա եւ ասաց, որ երբեք դա չի ներվելու Ռուսաստանին եւ նա պատասխան է տալու այդ գործողությունների համար նույնպես։ Այո, եւ ոչ միայն ընտրությունների, այսինքն Ռուսաստանին հաջողվել է տարբեր լրատվամիջոցների եւ ոչ ազնիվ, ասենք լրագրողներին կաշառելու միջոցով որոշակի գաղափարներ ներդնել, ապակայունացնել եվրոպայում վիճակը, խտրականության ինչ որ գաղափարներ ներշնչել, բերել միջ անձնային եւ ազգամիչյան բախումների եւ այլն, այս ամբողջը կատարվել է, դա սա տիպիկ կագեբայական, այսինքն ոչ հա, որ օգտագործվել է, պարզապես եթե ասենք Պուտինը ղեկավարել է ինչ-որ սկզբից մի փոքր կառույց, օրինակ ասենք Դրեզդենի բանը, այդ ակումբը, եւ ինքը Դրեզդենի մակարդակով այլ ինչ-որ ձեր բաներով զբաղվել, հիմա իր ձեռքին անսպառ միջոցներ կա եւ օգտագործում է պետության միջոցները այլ պետությունների դեմ, բայց դե արդեն նման փաստաթուղթը հնարավորությունն է տալիս սրա դեմ նառնել։ Մյուս կետը, որին ես կուզեի անդրադառնալ, նաեւ որ թեև այստեղ իհարկե հիմնական թիրախը ասենք Ռուսաստանն է եւ Ռուսաստանի մասին ասենք խոսվում են մյուսների, բայց շատ կարևոր է, որ Ռուսաստանի կոռուպցիայի դեմ պայքարը ավելի լայն է ընբռնում, այսինքն իրենք հասկացել են, օրինակ երբ որ ռուս օլիգարխը, օրինակ մասնարապես, ասենք Դերեպասկան գալիս է եւ Հայաստանում առնում է կանազը եւ ստեղծում է ռուսալ, նա խողովակ է ստեղծում իր ռուսական ալյումինը Հայաստանի պիտակով արտանելու համար։ Դրա համար, այսինքն նաեւ Հայաստանը պիտի արդեն պաշտոնապես լինելու այն երկրների ցանկում, որտեղ տարբեր մակարդակների իրենք պիտի եւ փաստավակ գործունեությամբ զբաղվեն, եւ եթե պետքա պատժամիջոցներ անել այդ ընկերությունների մասնաճյուղերի կամ դուստր ձեռնարկությունների դեմ, որոնք Հայաստանում են։ Տեսեք, ես ասացի Գազպրոմը պատժամիջոցների տակ չէր, բայց շատ հնարավոր է, որ հիմա անկնի։ Մենք գիտենք, որ Գազպրոմի դուստր ձեռնարկությունը Հայաստանի գազի մատակարարն է, չէ՞, եւ կրկնակի թանգնով ավաճառում, ինչ որ արելա հիմա Միացյալ Նահանգները, որ եթե սա դիտարկում են օրինակի համար, այսինքն անհիմն հարստացման գործողություն, բնականաբար համար եւս պատիժներ կան։ Շատ կարեւոր է, որ այսինքն Միացյալ Նահանգները այս պայքարը ընդգրկումը ավելի լայն են վերցնում։ Մեծ փոփոխություններ է տեղի ունեցել այստեղ, շատ հետաքրքիր առանձին կետերով կա անշարժ գույքի վերաբերյալ, անգամ մինչևիս անտիկվարիատի արվեստի գործերի, այսինքն ամեն մանրակրկիտ հարց դրված է, եւ մենք հույս ունենք, որ այնինչ Նիկոլ Փաշինյանը խոստացավ եւ չարեց պայքարել կոռուպցիայի դեմ եւ ոնց էր ասում, մինչեւ վերջին կոպեկը հետ բերել, բան մենք չենք տեսել որևէ բան։ Հուսանք, որ այդ հարցով մեզ ամերիկացիները կոնկտնեն, բան առավել եւս ասեմ, որ ազգային ժողովրդավարական բևեռը կապի մեջ է այն հանձնաժողովի հետ,
որ զբաղվում այս հարցերով եւ մեր ընկերներից Մայքլ Սեսիրեն հանդիսանում է պատասխանատուն հարավային Կովկասի եւ Սևծովյան տարածաշրջանի համար։ Այնպես որ մենք ամեն դեպքում օգնելու ենք բոլոր նրանց, ովքեր պայքարելու են կոռուպցիայի դեմ։ Խոստումն է տվել, թե իշխանությունը եւս պայքարի, որտեւ կարծեք թե իշխանությունը ոչ միայն չի պայքարում, այլ նաեւ ինքն է սկսել որդեգրել եւ կրկնօրինակել այն բոլոր բացասականը, ինչ որ նախորդ իշխանություններում ժամանակ կար։ Հետեւաբար ես կարծում եմ, ելի վերադառնալով 7-ի եւ 9-ի 10-ի հանդիպումներին, նաեւ այս հերթականությունը դրված է, որպիսի արդեն ամսի 9-ին եւ 10-ին Բայդենը ասելիք ունենա այդ 100-110 երկրների ղեկավարներին ըստ իր խոսակցության Պուտինի հետ։ Եվ ես վստահ եմ, որ իր օգնականները, իր թիմը, ինչպես մենք ենք հաճախ արել, դա ընդունված կարգ է, այսինքն երկու հիմնական զեկույց է պատրաստում, մեկը, որ եթե, ասենք, վատ գնա խոսակցությունը, ավելի այսպես խիստ պատժամիջոցները, մյուսը, եթե լավ լինի, բնականաբար դրա համար էլ այդ երկու օրն էլ տրված է, որ ժամանակ ունենան շտկումներ կատարել ու վերջնական բերելու, բայց այդ շտկումները կլինի, այնպես որ ես կարծում եմ, որ առաջիկա օրերի ընթացքում մեզ համար շատ բան կհստակի, որը շատ պարզ է։ Նաև խորհուրդ կտամ, որ նրանք, ովքեր լուրջ քաղաքականությամբ են զբաղվում եւ միայն այսպես միջնորդավորված չէ, այս փաստաթուղթը կարելի է հանգիստ գտնել պաշտոնական սպիտակտան կայքում, ներբեռնել, տպագրել կամ կարդալ, որովհետեւ սա, կարծում եմ, առաջիկա անգամ 1-2 տասնյակի վրա մեծ ազդեցություն է ունենալու։ Իսկեն նման արմատական փաստաթուղթ կոռուպցիայի դեմ պայքարի Միացյալ Նահանգները չեմ հիշում, երևի չունեն, որտեղ ինչ էլ եղելա կամ հատվածական, այսինքն վերաբերելա Միացյալ Նահանգների ներքին կյանքին կամ ինչ-որ մի ոլորտին, և չի եղել համաշխարհային ընդգրկումով։ Բայց երբ որ մենք գլոբալիզացիայի մասին ենք խոսում, պիտի հասկանանք, որ եթե ամեն ինչ գլոբալիզացվում է, այսինքն ամեն ինչ դառնում է համաշխարհային, այդ թվում նաև կոռուպցիան է դառնում, չէ՞, համաշխարհային։ Մենք տեսնում ենք, որ ասենք հայ կոռուպցիոներները, օրինակի համար հանքի տերերը, որ թալանում են հայկական հանքը, ասենք կարողա գնան եւ ասենք Եթովպիայում ուրիշ ոսկու հանք առնեն։ Եվ սա հանգեցնում է նրան, իմ այստեղ հարց կառաջացնի, իսկ ինչա Միացյալ Նահանգները շագրգրած այս պայքարը, որտեվ սա հանգեցնում է նրան, որ մեկը ասեցինք փչացնում արևմտյան հասարակարգը, որտեղ փողը մարդկանց հնարավորություն է տալիս, բայց մյուսն այն է, որ աղքատությունը շարունակում է մնալ եւ խորանալ շատ երկրներում, այդ թվում եւ Հայաստանում, սա բերում է նրան, որ չվերահսկվող արտագաղթ է լինում այս երկրներից դեպի Միացյալ Նահանգներ, որ լրացուցիչ խնդիրներ է առաջացնում Միացյալ Նահանգների համար։ Հիմա Հայաստանի թիվը հասկանում ենք փոքրաթիվ է, դա շատ չազդի, բայց երկրներ կան, որոնք հարյուրավոր միլիոն բնակչություն ունեն, դրա համար շատ կարևոր է, որ այդ երկրներում մարդիկ ապրեն բարեկեցիկ եւ չձգտեն, ինչպես մենք հիմա տեսնում ենք, տեսեք, Բելարուսում կուտակված այդ գաղթական, ասենք, փախստական, ասենք, որոնք գործիք են։ Պարոն Պապյան, մենք այդ հարցին կանջադառնանք, բայց այս թղթի հետ մի բան էի ուզում ճշտել։ Օրինակ, տեսեք, մենք միացել ենք այս քննարկումներին, մասնակցելու ենք ամսի 9-ին 10-ին եւ պատկերացրեք, մենք միանում ենք այս ամեն ինչին, բայց քանի որ դուք ինքներդ էլ նշեցիք, որ այս իշխանությունները կարծես իրենք էլ են որթեգրել նախկինների քաղաքականությունը եւ նրանց ուղի ով են փորձում շարժվել, գումարած դրան, որ հազիվ թե այս իշխանությունները, օրինակ, դեմ դուրս գան ռուսական օլիգարխիային եւ ռուսական ազդեցությանը, եւ ձեր նշած նույն Արմենալը կամ մեկ այլ ձեռնարկության, որոնք իրենք մաս կազմելով նրանց կաշառակերությունը կամ չկազմելով, չգիտեմ, օգնելու են կամ օգնում են, պատկերացեք, շարունակեն նման քաղաքականություն, սա ինչպես կարող է հետագայում անդրադառնալ Հայաստանի վրա, արդյոք դա չի կարող բերել հետագայում ծանր հետևանքներ, պատժամիջոցներ հենց բուն Հայաստանի վրա, քանի որ մենք միացել ենք արդեն այս գործընթացին։ Իհարկե կարող է բերել, հենց դրա համար էլ ասում ենք, որ այսինքն կոռուպցիոն համակարգին մաս կազմելը ռուսական, դա մեծ վտանգներ ունի, ես առիթ ունեցել եմ ասելու, նորից եմ կրկնում, որ
երբ Հայաստանի տնտեսության ամբողջական կարևորագույն ոլորտները ռուսական սեփականություն են կամ վերահսկողության տակ են, և այդ համակարգի մեջ կա բրգաձև կաշառակերություն վարից մինչև վեր, ոնց կարող ենք մենք կոռուպցիայի դեմ պայքարենք, այսինքն դա հնարավոր չի։ Ասենք հայկական երկաթուղին, որի կառավարումը ասենք ռուսական երկաթուղուն ա տված, հիմա եթե ռուսական երկաթուղու ղեկավարը Գերմանիա փախչում 5 միլիարդ դոլար, այսպես ասած, ուտելուց հետո, բնական է, ինչի պիտի այդ նույն ռուսները խնայեն հարավկովկասյան երկաթուղին, որ ասենք հայկական երկաթուղին է, կամ էներգետիկ համակարգը, կամ չգիտեմ, ատոմակայանը, մյուսը, մենք տեսնում ենք, չէ, այսպես կոչված հեղափոխության առաջի ամիսներին բացահայտվեցին որոշ բաներ տարբեր ոլորտներում, բայց շատ արագությամբ էլ փակվեցին, որտեղ Ռուսաստանին դա ձեռք չէր տալիս։ Հիմա այս փաստաթղթի կարևորությունն այն է, որ իրանք այլևս ոնց որ ասած մեզ չեն հարցնելու, ոնց որ ասած իրանք պարտադրելու են, այսինքն սա իրենց անվտանգության հարց է, ինչպես ազգային անվտանգության պարագային իրենք իրանց իրավունք են վերապահում, այսինքն պարտադրել այդ ստուգումները, բան տեսեք, առաջ այսպես էր, Սադամ Հուսեինը կասկածվում էր, որ քիմիական զենք ունի, և դա Ամերիկայի համար վտանգ էր ներկայացնում, ուներ չուներ այդ մի կողմ դնենք, բնականաբար սա արդեն իրավունք էր ըստ ամերիկյան տեսանկյունի, և առիթ գործողություններ ձեռնարկելու, կաշառակերությունը կամ կոռուպցիան այդպիսին չէր ընկալում, դա անկած էր այլ ոլորտում, հետևաբար նման քայլերի հնարավորություն չկար, հիմա փոխվել է, արմատապես փոխվել է, եթե Միացյալ Նահանգներն ազգային անվտանգության խնդիր է, սա նշանակում է իրենք վերաբերելու են սրան շատ ավելի լուրջ, շատ ավելի կոշտ են լինելու, օրինակի համար, այո, բնական է, Հայաստանում ռուսական կապիտալով բանկեր կան կամ ռուսական, որոնք կփորձեն փող լվանալ հայկական բանկերի միջոցով կամ Հայաստանի տարածքով, հա, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ շատ արագ հարցումներ կստանան այդ բանկերը, այդ ամբողջի վերաբերյալ, և պարտավոր պիտի լինեն, այդ հաշվետու լինեն, չլնելու դեպքում, որ այդ բանկերը կարող են հայտնվել այնպիսի լրջագույն խնդիրների առաջ, այո, մեզ համար վատ կլնի սա, հենց սա է, որպիսի մենք տեսեք Հայաստանում, ասենք, բացի HSBC Middle-East-ից, որը բունը անգամ HSBC-ն էլ չի, հա, մենք այդպես առանձնապես արևմտյան բանկեր չունենք, այսինքն, այն լուրջ, մեծ բանկերը, և ես արդեն նշեցի CNN-ի մասնավոր բանկեր և մասնավոր ընկերությունները ևս պիտի արդեն ենթակա լինեն, սա շատ էլի կարևոր անգամանք է, որովհետև առ այսօր մասնավորները չպետականներն էին միայն վերահսկողության տակ, և պիտի ասեմ, որ Միացյալ Նահանգներում նաև այլ կառույցներ են ստեղծված, որոնք այս ամբողջը վերահսկելու են, լինի փողի շարժը, ապրանքի շարժը, կարճ ասած մեր հեղափոխության կամ չհեղափոխության խոստումները մեզ համար կիրականացնեն ամերիկացները, կպայքարեն կոռուպցիայի դեմ Հայաստանում, Հայաստանի շրջապատում, որից անպայմանորեն մենք օգտվելու ենք, որովհետև օրինակի համար հիմա այլևս պաշտպանված չի սեփականության իրավունքը ժամանակային սահմանափակումով և գումարային սահմանափակումով, առաջ կար այդ ամբողջը վերացել է, այսինքն որոշակի գումարից ավելի դեպքում կարող էին հետախուզել, և հիմա օրինակ կարող են մեր այդ օլիգարխներին հիմա էլ, որը 10 տարի առաջ 4 միլիոն դոլար տվել և տուն առը, և գնան և ասեն, օրինակ դու ընդամենը ավտոբուսի վարորդ լինելով և հետո 1000 դոլար աշխատավարձ ստացող պատգամավոր, ոնց ես 4 միլիոն դոլար հավաքի օրինակի համար, և նման տարբեր բաներ, և պիտի ասեմ, որ բավականին խիստ է լինելու մինչև արգրավման կամ սեփականության օգտագործման վրա սահմանափակումներ դնել, օրինակ ինչպես Դերեբասկայի պարագային եղավ, որ իրենք պարզապես շենքը կնքում են ու վերջացավ, դու չես կարող օգտագործել, մինչև պիտի ինքը տապացես, կան սկզբունքը փոխվում է, դատական համակարգում ինչպես է, դատական համակարգում կա անմեղության կանխավարկած, այսինքն դատարանը պիտի փաստի, որ դու
մեղավոր ես։ Այստեղ հակառակն է։ Հիմա լրիվ հակառակն է։ Հիմա այսինքն սա փողի արձապանի արձա։ Իրենք ասում են, որ մենք այո կասկածում ենք եւ իմիջիալց ասեմ բանկերում անգամ Հայաստանում մասնակիորեն դա գործում է, չէ՞, որ եթե դու տանում ես 10000 դոլար կանխիկ, իրանք ասում են որտեղից քես։ Իսկ դու պիտի ապացուցես քո անմեղությունը, ոե օրինական աղբիր եւ ոչ թե հակառակը։ Հիմա ամբողջ այս արմատապես փոխվում է եւ ես կարծում եմ, որ այսպես ասենք, հա, սանով կոռուպցիայի դեմը չեն առնի, բայց գիտեք, երբ որ մարդ արդեն գիտի, որ ինքը չի կարող այդ գումարով տներ առնի, սեփականություններ առնի, ի՞նչ պիտի անի։ Պիտի անեն, ինչ որ ես վերջերս կարդացի, որ մի մաքսավոր պաշտոնյա Ռուսաստանում 18 տոննա ոսկի եւ կարծեմ 50 միլիոն դոլար կանխիկ իր հատակի տակ նկուղներում պահում է։ Հա, ասենք կպահեն այդ ձեր, բայց դա արդեն շահագրգռությունը դրա քիչ կլինի, որովհետև եթե չես կարող վայելել, շահագրգռությունը քիչ է, հա, անիմաստ է դառնում։ Եվ թերևս սրանով էր բացատրվում, թե Ռուսաստանը ինչպես էր ընդդիմանում եւ անգամ խոսքեր տարածեցին, որ լուրեր տարածեցին, որ այս դեմոկրատիայի համար որ կայանալու է այս 110 երկրների համաժողովը, սա լրիվ ուրիշ պլաններ ունի, այլ բան է հետապնդում եւ այլ մի տեսակ կառույց կարող է դառնալ ընդդեմ եւ այդ թվում նաեւ Ռուսաստանի։ Գիտեք, եթե կարա կառույց դառնա, թող դառնա, այսինքն աշխարհում անընդհատ ստեղծվում են տարբեր կառույցներ, վերջինը թուրքական պետությունների կառույցներ, եւ էլի ստեղծվում են, մեռնում են, ծնվում են բնական վիճակ կամ իշխանական հարաբերություններ։ Այստեղ այն չէ, որ կդառնա, թե որ ինչ նպատակներ է հետապնդելու եւ ինչ անելու։ Հասկանալի է, որ չեն ուսում, օրինակ էլի օրինակներով հստակ խոսանք, որ պարզ լինի։ Պուտինի մերձավորներից մեկը, նրա խոսնակ Պեսկովը, նրա որդին տախտակի հայտանյութի մեծ բիզնես ունի Թուրքիայի հետ եւ իր գործընկերն է ադրբեջանցի մի բիզնեսմեն։ Դա փաստված է, դրա վերաբերյալ հրապարակումներ են եղել, հրաբան չկա։ Հիմա մեզ որպես հայեր եւ Հայաստանի քաղաքացի ձեռնատու է, որ բացահայտվի այդ կոռուպցիոն մեխանիզմը, որտեղ թե կոռուպցիա կա, դա պարզ բիզնես չի, դա պաշտոնական դիրքի չարաշահումը եւ այլն։ Մեզ ձեռնատու է, որ բացահայտվի այդ կոռուպցիան, որ կա կոնկրետ կապված Պեսկովի հետ, իհարկե այո, որտեղ Պեսկովը չի կարող օբյեկտիվ լինել, եւ մենք տեսնում ենք, որ ինքը ոնց է ամբողջը սվաղում անցնում։ Նույնը եղավ արտաքին հետախուզության պետի հետ կապված Նարիշկինի հետ, այդ Գադնիսանովի ընկերության ծախսերի վճարման եւ այլն։ Նույնը եղավ Լավրովի հետ, Լավրովի ինչ որ հերթական կանացից սիրուններից մեկի վերաբերյալ ինչ որ բաներ էր, ծախսերը ոնց են օգում։ Այսինքն բնական է, որ պայքարը այդ կոռուպցիայի դեմ, եթե անգամ հանուն մեջ չի, եթե Ռուսաստանը դառնում է ավելի մաքուր, որտեղ այսինքն պետական պաշտոնյան ավելի քիչ կաշառված կլինի, մեզ ծերա չէ տալիս։ Անկախ ամեն ինչից Ռուսաստանը մեր հյուսիսային հարևանն է, սահմանակիցը չի, մնալու է այդպիսին, հիմա կփոքրանա վաղը, կկործանվի, կտրովի, բայց լինելու է, չէ՞, անգամ փոքրացած տրողված Ռուսաստանը լինելու է Եվրոպայի ամենամեծ տարածքով երկրներից մեկը եւ լինելու է, այդ երկիրը չի վերանա։ Բնականաբար մենք շահագրգռված ենք, որ մի երկիր, որը հսկայական ազդեցություն ունի, որը համարում է մեր ստրատեգիական դաշնակիցը, այստեղ համարվում է, այդ բառն եմ ուզում շեշտել, լինի ավելի մաքուր, ավելի օրինապաշտ, ավելի հավատարիմ իր պարտավորություններին։ Նույնը վերաբերում ասենք Միացյալ Նահանգներին, հիմա ասենք մարդիկ կարող ասեն, բա Միացյալ Նահանգները ինչու են իրենց վերապահում նման իրավունքներ եւ այլն, որովհետեւ իրենք ցույց են տվել, որ իրենց մոտ իրենք հենց պայքարում են դրա դեմ, ոչ թե Միացյալ Նահանգներում չկա կոռուպցիա կամ չկան օրենքի խախտումներ, իհարկե կան, բայց ցույց է տալիս, որ անգամ փոքր կասկածի դեպքում սկսում է հետաքնություն եւ մեծ մասը մեղավորների պատժվում է, չեմ ասում բոլորը, բայց մեծ մասը, եւ անգամ մեր տեսանկյունից երբ որ նայում ենք, շատ բան անգամ համարվում է, որ դա այդ ինչ հարել, որ
տեսեք, մի օրինակ նայենք, Իսրայելի վարչապետի, այժմ Նաթանյանուի կնոջ վերաբերյալ հետաքննություն կար, որ ինքը պետական միջոցներով վճարել է $170 պիցա։ Եվ պետությունը գործ էր հարուցել դատախազություն և քնում էր։ Հիմա հարց, արդյոք պատճառներից մեկը, որ Իսրայելը ունի հզոր բանակ, մենք թույլ նաև սա չէ, իհարկե նաև սա է։ Այսինքն, որտեղ դու վարչապետի կին լինելով անգամ պիցայի փող ես տվել, ամեն պիցայի համար հաշվետու ես տվել, այո, դու ամեն պիցայի համար հաշվետու ես, որտեղ ասում են այդ պիցան, որ դու պատվիրել ես, այդ հյուրերը որ եկել են, սրանք քո անձնական հյուրերն են եղել, սրանք պետական այցի հետ կապ չունեն, հետևաբար պետական պրոտոկոլով ծախսեր չաներ, դրա համար այս ամբողջ համակարգը նաև բանակի վրա է, մեր բանակը, որը մենք այս վերջի պատմությունը ցույց տվեց, որ ամբողջովին ջանասիրաբար թալանված է եղել, հենց այդ պատճառով է թալանված եղել, որտեվ ամեն մեկը համարելա դա իր սեփականությունը, այդ բանակը, խոսքի արկը նանց մասինա, ովքեր որ ղեկավար կազմում են եղել, դրա համար կոռուպցիայի դեմ պայքարը, այո, նաև Հայաստանի համար է շատ կարևոր, և պիտի բոլորը իմանան, և ներկա քաղաքական գործիչներն ու իշխանությունը, և ապագա, և անցյալի, որ ամեն մեկը պիտի հաշվետու լինի ժողովրդի առաջ, և ընդհանրապես հաշվետու լինելը համարվում է, և իրավացիորեն համարվում է ժողովրդավարության հիմնական սկզբունքներից մեկը, այսինքն ինչքանով, իսկ որ ասենք հաշվետը չի նշանակում թուղթ ներկայացնել, այսինքն հաշվետու նշանակում է պատասխան տալ, պատասխանատու լինել արարքի համար, իշխանությունը մեղադրում է զինվորականներին, ասում է, որ վատ են եղել, թալանել են, չգիտեմ, վատ են կառավարել։ Բայց իրենց աչքի տեմը գեներալները այդքան մեծ հարստություն էին կուտակում և դղյակներ էին։ Այո, հիմա նույնն էլ հակառակն է, զինվորականության իշխանությանն է ասում, որ դուք եք արել։ Առ այսօր մենք որևէ պատասխանատու ունեցել ենք, այս է հարցը, 3 տարի է իշխանությունը խոսում է, նախկինները թալանչի են, նախկինները մեղավոր են, զինվորականները թալան են, մյուսը բան, հասկացանք, միա ցույց տվեք օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, որպեսի իմանանք, ասենք այ հեսա այս 2 դատավճիռը փաստեց ձեր ասածը ճիշտ է։ Այսօր սասնածորերին են դատում, միակ դատվողները նրանք են, այն դեպքում, որ իրենք պաշտպանում էին մինչև իշխանության գալը սասնածորերին և հերոսներ էին համարում, հիմա դատում են որպես մարդասպան։ Այո, որովհետև իրենք չեն ուզում, որպեսի նախադեպ լինի, որ իշխանությունը կարող է ճնշման ենթարկվել ժողովրդի կողմից, Թոմաս Ջեֆերսոնը ամերիկյան նախագահներից մի խոսք ունի, ասում է, երբ անօրինությունը դառնում է օրենք, դիմադրությունը դառնում է պարտականություն, այսինքն ինչ որ իրենք արել են, արել են որպես պարտականություն, և վստահաբար ժողովուրդը իրավունք ունի իր շահերը պաշտպանել, բայց այս փաստաթուղթը, որի մասին խոսեցինք, այս վերջերս բառացիորեն օրերս հրապարակված, սա նորից եմ կրկնում, ներբեռնեք, կարդացեք, որտեղ առաջիկա գոնե մի տասնամյակը Միացյալ Նահանգները այս փաստաթղթով ղեկավարելու և կառավարելու են աշխարհը։ Պարոն Պետրոսյան, ուրախ ենք, որ այսօր կարողացաք գալ և միանալ մեզ, գիտենք, որ մեր դժվարությամբ կարողացաք միանալ։ Պարոն Պետրոսյան, ինչ է կատարվում ըստ ձեզ Թուրքիայում, ինչ զարգացումներ են տեղի ունենում Թուրքիայում, որովհետև տեսնում ենք, որ օրեր առաջ էր անցյալ շաբաթվա ողջ ընթացքում բազմահազարանոց ցույցեր են, բողոքի ցույցեր, Էրդողանի անգամ հրաժարականն են պահանջում, կանանց ցույցեր առանձինեղան և այլն, և տեսնում ենք, թե ինչպես է օր-օրի գահավիժում թուրքական լիրան, ինչը արդեն քայքայում է թուրքական տնտեսությունը, և կան կարծիքներ, որ եթե մի քանի նիշ էլ արդեն թուրքական լիրան իջնի, դա կարող է կոլապսի բերել թուրքական տնտեսությունը։ Արդյոք կարծում եք, որ սա հենց այն պատժամիջոցների արդյունքում է, որ արևմուտքը
իրականացնում է Թուրքիայի հանդեպ, իրականացնում է նաև Ռուսաստանի հանդեպ, եւ տեսնում ենք Ռուսաստանում ինչ է կատարվում, եւ արդյոք սրանից այս երկու երկրները կկարողանան դասեր քաղել եւ մտնել ավելի նորմալ, ավելի կառուցողական ու հանգիստ հունի մեջ, ինչը որ հենց այսօր էլ Ջո Բայդենը փորձում է, ինչպես մենք քննարկեցինք պարոն Պապյանի հետ, Պուտինի հետ, իր այդ հերակապով ձեռք բերել պայմանավորվածություններ։ Այստեղ տարիներ շարունակ անընդհատ պատերազմ տանել այս կողմում, այն կողմում, եւ այդ ամեն ինչը առելի ծախսեր են։ Եթե ինչ-որ մի ժամանակ ժողովրդին դա դուր էր գալիս, որ իրենց պետությունը, այսպես ասած, ասի չէ դարձել տարածաշրջանում, հա, թուրը աջձախ կտրում է, եւ այլն, եւ այլն, հիմա արդեն իրենք կանգնեցին տնտեսական լուրջ խնդրի առաջ, ինֆլյացիան 50%-ից ավել է արդեն, 50%-ից ավել, եւ ունեն, եթե չեմ սխալվում, 420 միլիարդի չափ կարծեմ ունեն արտաքին պարտք, եւ որի մոտավորապես կեսը պետք է արդեն եկող տարի մարեին։ Այս վիճակում բնականաբար դժգոհությունը մեծանում է, որովհետեւ գնողունակությունը ժողովրդի ընկել է, եւ հիմա արդեն ընդդիմությունն էլ ցույց է տալիս, որ այ տեսակ, քանի որ Էրդողանը էլ Կովկաս գնաց, չգիտեմ, Սիրիա գնաց, եւ այլն, եւ այլն, այս ամեն ինչը հիմա արդեն որպես հակնդեմ հայց, հա, ներկայացում է արդեն Էրդողանին։ Մեզ օրինակ ձերքա տալիս, Էրդողանը ինչքան մնա, այնքան նրանց վիճակը կվատանա։ Ես կարծում եմ նույնն էլ Ռուսաստանին է վերաբերում, Ռուսաստանն էլ չէ, որ Սիրիայի պատերազմին մասնակից է, դա էլ ահռելի ծախսեր են։ Եվ այս տնտեսությամբ, որ հենված չի, գիտելիքահեն տնտեսություն չի, նորարարական տնտեսություն չի, այլ ինչպես ընդհուպածի ասել զապրավչնե ստանցը, հա, ուղղակի լցակայան, հա, այո, այո, որպես լցակայան, հա, զապրավչնե ստանցը, եւ բնականաբար այս ամեն ինչը պետք է այս արդյունքին բերել, բերել անպայման, եւ ես հուսով եմ, որ մենք այդ արդյունքները մեզ համար կարող են դրական հնարավորություններ ստեղծել։ Բայց տեսեք, նույն Էրդողանը տնտեսությունը այդ վիճակում է, կամ Ռուսաստանն էլ, իրենց երկրները, տնտեսությունները հիմա անկման վիճակում են գտնվում, բայց նրանք խոսում են ավելի մեծ ազդեցության մասին, Էրդողանը խոսում է մեծ Թուրանի մասին, թուրքալեզու ժողովուրդների, ազգերի եւ իրենց երկրների միացման մասին եւ այլն։ Չեք կարծում, օրինակ, որ Թուրքիան մի քանի տեղ խաղադրույքներ է կատարում Սիրիայում, Հունաստանում, մեզ մոտ Արաբաղյան հարցի շուրջ եւ այլն, որպիսի կարող անա հնարավորինս օգուտներ, որտեղից որ կարողանա օգուտներ վերցնի Թուրքիայի համար։ Ես հիմա չեմ կարող ասել, դա տանում է իր ուզած քաղաքականություն, տանում է իր ուզած արդյունքին, թե ոչ, դա դուք նշեք, բայց սա չէ արդյոք Էրդողանի նպատակը։ Հա, իր նպատակները այդ մեծ Թուրանն է, եւ ինքն էլ այդ Թուրանի գլխին, հա, իր երազանքը, թե նկատի ունեմ Հունաստան, Սիրիա, Լեռնային Ղարաբաղի, այս խաղադրույքներ կատարելով նրա նպատակը չէ արդյոք տարբեր տեղերում կամ մի տեղից ինչ որ Թուրքիայի համար լծակներ, օգուտներ ստանալ։ Դա միշտ եղել է նրանց քաղաքականությունը, միշտ, իրենք ամբողջ կյանքում, ինչ Թուրքիան գոյություն ունի, նրանք այդ տրամաբանությամբ հաջողել են, բայց դե գիտեք ինչ, ասում են, չարի վերջը միշտ գալիս է, բոլոր հեքիաթներում չարը վերջանում է, այնպես որ չարի վերջը գալիս է, եւ ես հուսով եմ մենք ականատեսը կլինենք, արդարությունի վերջը կարող է վերականգնվել, եթե մենք իհարկե խելացի լինենք եւ հետևենք մեր շահին, մեր իրավունքներին եւ շրջահայաց լինենք, ոչ թե սենց, այսպես ասած, կախարդված, զմայլված գնանք դեպի կործանում։
Բնականաբար կարծում եմ Թուրքիան ինքն էլ զգում է նաև արևմուտքի քաղաքականությունը հեռահար այդ պրոյեկտները, որ արևմուտքը ունի նույն Թուրքիայի համար, դրա համար էլ է կարծում եմ ինքը այդ քաղաքականությունը վարում։ Ինչևէ, այո, հուսանք, որ դա մեզ ի նպաստ կլինի եւ մենք կկարողանանք օգուտներ քաղել։ Եկեք մի փոքր խոսենք Բելոռուսի մասին, ինչի եմ ուզում համեմատել։ Գիտեք, երևի հիմա Եվրոպան շատ ահաբեկված սպասում է, որովհետեւ Լուկաշենկոն հայտարարեց, որ սանկցիաներ է կիրառելու Եվրոպայի դեմ, բայց եթե ավելի լուրջ խոսենք, կարտոշկա չի ծախի Եվրոպային։ Դա էլ կարող է լինել, բայց ինձ թվում է, որ ինչպես նախ մի քանի շաբաթ առաջ արեց, հիմնական լծակը, որ ունի Բելոռուսը Եվրոպայի նկատմամբ, դա երևի այն է, ինչ որ Էրդողանը երկար տարիներ կարողանում էր խաղացնել եւ վախեցնել Եվրոպային, այսինքն միգրանտների հարցը, տեսանք Լեհաստանի սահմանին ինչ արեց Բելոռուսյան եւ անգամ հիմա մի քիչ իրեն օգնություն են խոստացել, դրամական օգնություն, որպիսի նա Բելոռուսիայում կարողանա ինֆրաստրուկտուրաներ ստեղծել, որպիսի այդ միգրանտները բնակվեն Բելոռուսիա։ Իհարկե, բնականաբար կարծում նա դա չի անի, եթե այդ գումարը ստանա, այլ ինչ որ հաշիվների վրա կնստեն այդ գումարները, բայց այդ խաղաթուղթը նա միշտ իր ձեռքում կփորձի պահել եւ շահարկել, ինչպես Թուրքիան, ասենք, անում էր Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի կորզում էր նրանցից որոշակի իր համար ավելի հարմար, ավելի օգտակար թե պայմանագրեր, թե գումարներ եւ այլն։ Արդյոք Լուկաշենկոն կկարողանա երկարատև խաղացնել այս խաղաթուղթը ըստ ձեզ։ Ոչ, Լուկաշենկոյի վերջն է եկել։ Նա ոչ միայն սպառնաց Եվրոպային, նա նաև Ռուսաստանին սպառնաց, ասեց Պուտինը խաբեբա է, մի քանի օր առաջ ասեց Պուտինը խաբեբա է։ Դե սպառնում է, բայց հետո ինքը Պուտինի հետ նյութենական նյութին է ստեղծում։ Ուզում եմ ասեմ, բոլոր այդ նրանց ժամանակ արդեն սպառվել է։ Ես կարծում եմ Բայդենի իշխանության գալուց հետո աշխարհում շատ արագընթաց փոփոխությունների սկիզբը դրվեց։ Այսինքն այն, ինչ որ թույլատրված էր նախորդ Տրամփի ժամանակահատվածում, որ ով ինչ կարում էր չանթում էր, ինչ ասում էր, ինչ ուզում էր անում էր, խուլիգանություններ էին անում, հա, այստեղ Կովկասում, Սիրիայում, բանում, Միջին Ասիայում եւ այլն եւ այլն։ Հիմա եկել է ժամանակը, որ արդեն գիծ է քաշվում, որ պետք է արդեն հասկանանք, ով որ ճամբարում է, եւ կարծես թե նրանք մեզ լավ աչքով են նայում, չնայած մեր այս խայտարակ վիճակին, մեզ լավ աչքով են նայում եւ մեզ ուզում են տեսնել իրենց ճամբարում, եւ դա կարծում եմ մեզ համար կարող է բավականին լավ հնարավորություններ բացել, եւ մենք պետք է գնանք ընդառաջ դրան։ Ես ի նկատի ունեմ այս բանի ժողովրդավարության այս սամիտին մասնակցել եւ այլն։ Սա շատ կարեւոր բաներ է։ Պետք է, գիտեք ինչ, մեր քաղաքական միտքը, պետական քաղաքական միտքը պետք է շատ զգայուն լինի այդպիսի մեսիջների նկատմամբ եւ անպայման գնա ընդառաջ։ Պետք է հաշվարկ ունենա երկիրը ուր են տանելու։ Մենք դեռ գահավիժման մեջ ենք, այսինքն այն, ինչ որ մեզ հետ ուզում են անեն, դեռ անում են։ Մեր իշխանությունները հլու հնազանդ դրա մասնակիցն են եւ ենթական։ Շնորհակալություն։ Պան Պապյան, շարունակելով բելոռուսական թեման, հիշենք նաեւ, որ արևմուտքը նույնպես նոր սանկցիաները ուժի մեջ մտցրել Բելոռուսիայի դեմ, եւ դրանցից մեկը հատկապես մեզ համար կարեւոր վերաբերվում է Բելտեխ Էքսպորտ այդ ընկերությանը, որը ռազմական տեխնիկա է արտադրում եւ արտահանում, այդ թվում նաեւ Ադրբեջան, եւ այս ընկերության դեմ նույնպես սանկցիաներ են կիրառվելու։ Ինչպես նաև ուզում եմ մի փոքր կարճ անդրադարձ անենք, ինչ է կատարվում հայոց ցեղասպանության շուրջ այդ բաները, որ տեսեք, մարտին պետք է լիներ լսումները եւ վերջնական նրանց որոշումը հիմա տեղափոխել են դեկտեմբերի 11-ին։ Գիտենք, Իսրայելի քնեսետում է դրվում այդ հարցը,
գիտենք նաև Կիպրոսում ինչպիսի օրինագծեր ընդունվեցին Հայաստանին իշախ եւ նրան կոչ էին անում պատժել եւ հետաքննել եւ պատժել Ադրբեջանի տևական եւ ռազմական հանցագործությունները։ Ինչ մեսիջներ են սրանք Հայաստանին։ Արդեն եւ մեր հիշատակած եւ պարոն Պետրոսյանի հիշատակած ժողովրդավարությունների գագաթա ժողովրդին, որ հրավիրված են 110 երկրի չափ, Բելարուսից հրավիրված է Տիգին Տիխանովսկը։ Սա եւս ցուցանիշ է, այսինքն արևմուտքը հանձին Բայդենի ասում է, որ մեզ համար ընդունելի է ոչ թե Լուկաշենկոն, արդեն ժամանակ անցած է, այլ նորերը, որովհետև համարում են, որ այդ ընտրությունները խախտված են, կամ եթե խախտված են, միևնույն է, չեն արտահայտում ժողովրդի կամքը, ինչպես հաճախ Հայաստանում է լինում, գիտեք, մենք հարցին մոտենում ենք միայն արդյոք խախտումներ եղել են, թե չէ, ընտրությունը կարող է խախտումներ չունենա, այսինքն փաստացի ամեն ինչ օրենքի տարին համապատասխան լինի, բայց չարտահայտի ժողովրդի կամքը, որտեվ հազար տեսակ այլ լծակներ կան, հետևաբար արևմուտքը այդ մեսիջներն ուղարկում է, այո, նաև սահմանափակումներ է դնում տարբեր տիպի զենքյար տանումների հումքի վրա, որովհետև արդեն նշեցինք, սա բերում է տարբեր խմբերի հարստացման, գերհարստացման, որը նպաստում է կոռուպցիային, այսինքն այդ մարդիկ փողը վերցնում են, սկսում են կաշարկ բաժանել, չգիտեմ, եվրոպական պատգամավորներին, ամերիկյան ընկերությունների, ներսից քայքայումա, ինչպես ժանգը մետաղը քայքայումա, կոռուպցիան այդպես է քայքայում երկիրը։ Ընդհանրապես կոռուպցիայի վնասները շատ ավելի մեծ են, քան առաջին հայացքից կարող է թվալ, որտեղ ասեն կոռուպցիան թույլ չի տալիս, որպիսի կադրային քաղաքականությունն արդար լինի, այսինքն որ արժանավորները վեր գնան, նրանք երկիրը ղեկավարեն, իսկ մենք գիտենք, երբ որ անարժան տգետը դառնում է երկրի ղեկավար, ինչ ցաներ հետևանքներ ունի եւ պատմության ընթացքում մենք սա տեսել ենք, հետեւաբար այս փաստաթուղթը, որի մասին մենք խոսեցինք, որը համաշխարհային առումով կոռուպցիայի դեմ պայքարի միջոց է եւ ամերիկյան շահերի տեսանկյունից, բայց սրանից շահելու են բոլորը, բայց նաեւ վստահաբար Բելարուսը եւս մասամբ կամ ամբողջությամբ լինելու է այս ամբողջի լույսի տակ։ Ինչ վերաբերում հայոց ցեղասպանության առնչվող հարցերին, ակնհայտ է, որ ամսի 10-ին դեկտեմբեր տեղափոխելը Բրիտանիայում երկրորդ քննարկման պատական ամսաթիվ չի, որովհետև մի քանի ամիս առաջ բերելը դա եւս արագացված, գիտեք, այդ նույն բրիտանական խորհրդան վստահ եղեք, որ հերթի մեջ հարյուրավոր օրենսգծեր ու բանաձևեր կան, բերել դա շակվա հստակ շահ կա, եւ կարծում եմ շահը Թուրքիային, մասնարարպես Էրդողանին պատժելու, այո, այդ ուղերձը տալու, եւ այս վերջերս բառացիորեն էլի մի երկու օր առաջ Ամերիկայում կրոնական ազատությունների մասին զեկույց հրապարակվեց, որտեղ խիստ քննադատական վերաբերում կա Թուրքիայի նկատմամբ, մասնավորապես հայերի եւ քրիստոնյաների իրավունքների եւ ժառանգությունների ոչնչացման վերաբերյալ, այսինքն այն ինչ որ տասնամյակներ շարունակ Միացյալ Նահանգները լռել են տարբեր պատճառներով, սեփական շահը եղել, սառը պատերազմը եղել, ՆԱՏՕ բան, բայց այդ փաստահավաքը միշտ եղել, ամերիկացիք միշտ օբյեկտիվորեն փաստերը հավաքում են, ունեն այդ բանը, պարզապես թե ինչ մասով երբ կօգտագործեն ըստ իրավիճակի, հիմա եկել է իրավիճակը փոխվելա, դրա համար ես կարծում եմ, որ ընդհանրապես բրիտանացների եւ բրիտանական աշխարհը, այսպես ասենք, Ավստրալիան, ես վստահ եմ Նոր Զելանդիան կմտնի այդ ամբողջի մեջ, մասամբ այս Հնդկաստանի ակտիվությունը մենք մոռանում ենք, ի վերջո Հնդկաստանի լեզուն որն է, դա անգլերենն է, ի վերջո դա անգլիական նախկին գաղութը, այդ անգլիական օրենսդրությամբ, տրադիցիայով ամբողջ էլիտան Հնդկաստանի ուսումնանելա բրիտանական համակարգում, դրա մաս է կազմում, եւ այս երբ որ մենք ասում ենք հնդ-եվրոպական միջանցքի մասին, դա որտե՞ղ, դա սկսում է Հնդկաստանում եւ վերջանում Բրիտանիայում, դա այն ճանապարհն է, որ դեռևս 19-րդ կամ 18-րդ դարի վերջերից միշտ փորձել են օգտագործել, կարճ ասած, մեծագույն փոփոխությունների մեծ աշխարհը, լրջագույն հնարավորություններ ունենք, բայց միևնույն ժամանակ լրջագույն փորձությունների մեջ ենք, այսինքն ճիշտ կկարողանանք կողմնորոշվել եւ արձագանքել այս ամբողջին, շահող դուրս կգանք, չեն կարողանա, կտուժենք, եւ բայց շատ բան մեզանից է կախված, շատ բան մեզանից է կախված, ես հույս ունեմ, որ մենք էլ մեր, այսպես ասած, ներդրումը կունենանք ուղղորդելու մեր երկիրը դեպի ճիշտ ընտրություն։
Վստահաբար պարոնեք, ցավոք, մեր եթերաժամը ավարտվում է, պարոն Պետրոսյան, ցավում եմ, որ կարճ տևեց մեր այսօրվա խոսակցությունը ձեզ հետ, բայց ես հույսով եմ, որ դուք շատ մոտ ժամանակներում նորից կհյուրընկալվեք այս տաղավարում։ Շնորհակալություն հետաքրքրի զրույցի համար, ստացություն ձեզ։